Հովանես Շիրազ, «Ախ Անուշմիկին լիներ իմ կողքին»։ Ախ Անուշմիկին լիներ իմ կողքին, հարազատ, ինչպես իմ աչքն իմ աչքին, ինձ օգնող, ինչպես իմ ձեռքն իմ ձեռքին, ինձ գգվող, ինչպես իմ շուրթն իմ շուրթին, ինձ ներող, ինչպես իմ խելքն իմ սրտին, ինձ ընկեր, ինչպես իմ ոտքն իմ ոտքին, ինձ հսկող, ինչպես իմ վախն իմ կյանքին, անբաժան, ինչպես իմ սիրտն իմ կրծքից, միշտ հավատարիմ, ինչպես միշտ ես ինձ. Ախ, քնքուշ միկին ինձ մանուշակվեր, շշար իմ կողքին, մութս ճրակվեր, իմ ոտքը կտրեր թափառիկ դրսից, սիրտս ձեր քաշեր մի օրվա հարսից, կինս օջախիս կրակը դառնար, վշտերիս ծուխը երկին կամ բառնար, ախ, բարի միկին վանքվեր իմ կողքին, մշտասուրբ, ինչպես մայրս կաթոգին, որ մորս ոգին թեկուս մի բերան մեզ հայտնվելով, համբուրեր նրան, բայց որ կինն է, որ ունի շունչը մոր, մեռան մայրասիրտ կանայք հարգևոր, հնում էլ կինն այսպես էր, ինչու, աստված իմ, ինչու կինն ինչպես գնչու, այսօր իմ գիրկն է, իսկ վաղն ուրիշի, սատանան ինքն էլ կեսն է բամբիշի, ախ, այս էր մշտադավ կինը հին էլ կյանքում, թե այսպես դարձավ այս նոր աշխարում, թե բարի պտուղ լիներ կինը չար, աստված էլ թեկուս կես կին կունենար.